Երևանյան լիճն ու հրազդան գետը կեղտաջրերից մաքրելու խնդիրներ քաղաքապետարանի խորհրդակցության թեմաներից մեկը։ Քաղաքապետը հայտնեց, որ այդ նպատակով հաջորդ տարվա բյուջեից գումար կհատկացվի։ Այնտեղ նաև մենք գոյու խնդիր ունենք, եւ 2006 թվականին, եթե չեմ սխալվում, նախագիծ կար պատրաստ, որը որ արդեն նայել եք, դա եկեք որպես հանձնարարական ֆիքսենք եւ հրազդանի երկայնքով այդ գողագծի աշխատանքների մեկնարկը որպես այդպեսին տանք, հա, նախագծման աշխատանքներից սկսած, եւ կարծում եմ, որ 2023 թվականից սկսած մենք մեր բյուջեով հնարավորություն կունենանք հատկացումներ անել, ինչ որ X չափի եւ պայմանական, չգիտեմ, 5 տարվա մեջ կամ 4 տարվա մեջ այդ խնդիրը որպես այդպեսին կլուծենք, որպեսի հրազդան գետը եւ Երևանյան լիճը այդ գողագյուղերը չթափվեն։ Հանրապետության հրապարակ մետրոյի հարևանությամբ քարե սալիկներ են նորոգում։ Քաղաքապետին զեկուցեցին, որ այդ տարածքում անտուն մարդիկ են հայտնվել։ Այդտեղ մի քիչ խնդիր ունեինք, անտուն մարդիկ էի տեղավորվել։ Անտուն մարդիկ։ Այո։ Եվ ինչ է կարը։ Ոստիկանությանն եմ դիմել, որպեսզի իրենց հանեն այդտեղ։ Տիկին Հովանեսյան, տեյակեք դրանից։ Ոչ, պարոն Սարգսյան, առաջ անգամ լսում եմ։ Մեր երեխաների եւ սոցիալական պաշտպանության վարչության հետ աշխատեք այդ հարցով, հասկացեք ոնց է քննարկել լուծում։ Քաղաքաշինության հողի վերահսկողության վարչությունը ստուգայցեր է իրականացրել շինհրապարակներում։ Սանիտարական նորմերը խախտված են։ 46 իրավախախտումներով տույժեր տուգանքներ են նշանակվել։ Այդ ում, որ արձանագրություն են գրել, պարբերաբար նույնտեղ անդդատ գնանք, էլի դա մեր իրանք տենց, չգիտեմ, 200,000-ը վճարում են, մենք էլ տենց ամեն անգամ գնանք էլի։ Վստահություն չունեմ, որ այդ տուգանքը վճարելուց հետո տենց պատշաճ ձևով են կահավորելու։ Կոմիտասի պողոտա եւ Վաղարշան փողոց, Վաղարշան եւ Արամ Խաչատրյան փողոցների խաչմերուկներում մոդելավորման ծրագրով երթևեկության փոփոխություններ էին կատարվել երթևեկությունը թեթևացնելու համար, սակայն խցանումները չեն վերացել։ Կփորձեն մեքենաների հոսքերը կարգավորելու համար նոր փոփոխություններ անել։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։